Իրավաբաններն ամփոփում են անցնող շաբաթը։ Իրավական հարցերն ու խնդիրները մեր դիտանկյունից։ Հարագաչափեր, տեսախցիկներ ու կարմիր գծեր։ Ահա թե ինչի դեմ է Հայաստանի վարորդների պայքարը։ Ինչ կամերաները դուրս են եկել, ես մոտ $2000 արդեն շտրաֆ եմ վճարել։ Տուգանքների մի մասը չմտածված տուգանքներ են։ Որոշ մարդկանց գրպանն է գնում այդ բառը։ Այո, 30 ոչ ճանապարհներն է սարկվում դրանից, փոսերն է սարկվում, ոչ մի բանը մեզի օգուտ չի։ Ես աշխատում եմ միայն ոստիկանության համար, կամ էլ այլ գրպանների համար։ 6 տարի է Ամերիկայում եմ մեքենավարել, 6-ը տարում ընդհանրապես մի անգամ զգուշացում է սովորական։ Մեզ վարորդներից վրա պատերազմը հայտարարած։ Իրավական շաբաթ։ Հայաստանում վարորդները դժգոհում են ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների համար նախատեսված տուգանքների չափերից։ Կառավարության ծրագրով նախատեսվում է համաչափություն սահմանել վարչական տուգանքների և զանցանքների վտանգավորության միջև։ Որքանով է օրինական վարորդների բարձրացված խնդիրը, պատմում է Արև Ավաքյանը։ Վարորդները բողոքում են սահմանված տուգանքների չափեր անհամաչափ են իրենց կատարած իրավախախտմանը։ Ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ Արման Չիլինգարյանը համամիտ է, վերջին շրջանում իսկապես շատ է շարկվում տուգանքների անհամաչափ լինելը։ Ըստ նրա միանշանակ ասել, որ դա այդպես է, չենք կարող։ Աշխի առնելով հասարակական պահանջը, որ իրականում հասարակության մեջ, եթե մի խնդիր իրականում երկար շարքվում է, նշանակում է այդ խնդրին պետք է առադառնալ և խնդրին պետք է որևէ մոտեցում ցուցաբերել, այսինքն կամ ապացուցել, որ չկա նման երևույթ իրականում, կամ ընդունել այդ ուսումնասիրությունների արդյունքում, որ կա նման երևույթ, եւ այդ խնդիրը լուծել իրավական ճանապարհով։ Միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանի կարծիքով խնդիրը ոչ թե բովանդակությունն է, այլ իրականացման եղանակը։ Ժողովրդի մոտ դժգոհություն է հասունանում ոչ թե այս քանակի արագաչափերի տեղադրման, այլ արագաչափերի հետ կապված վարչարարության իրականացման ձևի պատճառով։ Եթե վարչարարությունը 3 փուլից է բաղկացած, մի կարևոր փուլ ընթացիկ փուլը ընդհանրապես չի արվում, իսկ առաջի եւ երրորդ փուլերն էլ, հարուցման փուլը եւ եզրափակիչ փուլը, ձևական են։ Նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի որոշմամբ ստեղծված աշխատանքային խումբը կոչված առաջացած հասարակական պահանջը բավարարելուն պետք է տալ գնահատական, թե հաճախ կիրառվող իրավախախտումներից, որոնց դեպքում տուգանքները համաչափ չեն կատարվող իրավախախտման հասարակական վտանգավորության աստիճանին։ Տուգանքի չափը պետք է դիտարկել ինչպես տվյալ իրավախախտման հետևանքով առաջացած ճանապարհատրանսպորտային պատահների վիճակագրությունից, ինչպես տվյալ իրավախախտման տարիների ընթացքում այդ իրավախախտման քանակի միտում, ասենք աճի կամ նվազման միտումներից, տվյալ իրավախախտման, ասենք, հարաբերակցությունը ընդհանուր իրավախախտումների խմբականակի մեջ որքան է կազմում, այսինքն մեծ մասն է, թե փոքր մասն է, արդյոք տվյալ իրավախախտումը հնարավոր է կատարել դիտավորությամբ թե անզգուշությամբ։ Ըստ մասնագետի, պետք է հստակ ուսումնասիրություն կատարել և գները նվազեցնել, կա հասարակական պահանջ, որը պետք է հարգել, ուղղակի լրությամբ շրջանցելը սխալ է։ 10,000 դրամը անամաչափորեն մեծ գումար է։ Միացյալ Նահանգներում, եթե $100 է տուգանվում արագ վարելու համար, բայց Միացյալ Նահանգներում մի քանի հազար դոլար են ստանում աշխատավարձը։ Տուգանք է սահմանված 104 տեսակի իրավախախտման համար։ Ըստ Արման Չիլինգարյանի, տուգանքների չափերը չեն կարող բոլոր վարորդների համար հասանելի լինել։ Մարդը պիտի մտածի, որ չպիտի անի այդ արարքը, որ դրա դիմաց չվճարի, ոչ թե այո, ես կարամ եւ միշտ կարամ վճարեմ, այսինքն եթե ուրեմն պատկերացեք, բոլոր տուգանքները 100 դրամից մինչեւ 1000 դրամ են։ Այհայս դա դիտարկվի որպես զուտ գումար հավաքելու միջոց, այսինքն տուգանքներն ինչ-որ տեղ ենք, որ բոլորը հնարավորություն ունեն վճարելու, դա դառնա այսպես։ Մենք ստեղծում ենք պարարտ հող, պետությունը ստեղծում է պարարտ հող, որպեսզի մարդկանցից փող վերցնի։ Արման Չիլինգարյանի հավաստմամբ տուգանքը պետք է կանխիչ դեր ունենա, այլապես քաոսային իրավիճակ կստեղծվի, իսկ պետությունն իր վրա նման պատասխանատվություն վերցնել չի կարող։ Դեռևս նախորդ կառավարության ժամանակ աշխատանքային խումբ էր ստեղծվել, որը եռամսյա ժամկետում պետք է ուսումնասիրեր ճանապարհային երթևեկության կանոնների հաճախակի խախտումների դեպքերն ու դրանց քանակը, կիրառվող տուգանքների չափերի վիճակագրությունը, ինչպես նաև միջազգային փորձը և անհրաժեշտության դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ներկայացնի այդ ուսումնասիրությունների արդյունքից բխող առաջարկություններ։ Խումբն աշխատանքներն արդեն ավարտել է, ինչ եզրահանգումներ են արել, պարզելեն ունե Հովսեփյանը։ Երթևեկության սահմանված արագությունը 11-ից 15 կմ/ժ գերազանց ցելու դեպքում 5000 դրամ տուգանք, 16-ից 20 կմ/ժ դեպքում 10000, 21-ից 30 կմ/ժ դեպքում 20000 եւ այլն։ Առաջիկայում առաջարկվելու է նվազեցնել երթևեկության սահմանված արագությունը գերազանցելու համար նախատեսված տուգանքների չափերը։ Նման նախնական եզրահանգման է եկել արտադրության նախարարի գլխավորությամբ ստեղծված աշխատանքային խումբը։ Եթե մեզ թեյավճար են տալիս 100 դրամ, մենք ուրախանում ենք անչափ, բայց օրվա վերջում, որ ստանում ենք 5 կամ 10000 շտրաֆ, մենք 2 օր մեր ընտանիքը սոված ամանում։ Կանալ, ինչ
Թող գնդակարության հոդվածն կփրկեն միանգամից բոլորին։ Վարորդների մեծամասնությունը տեղյակ չէ, որ դեռևս 3 ամիս առաջ ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար նախատեսված ստուգանքների չափերի վերանայման նպատակով աշխատանքային խումբ է ստեղծվել։ Եթե նույնիսկ այդպիսի աշխատանքային խումբ կա աշխատող, ոչինչ չի խանգարում, որ այսօր դադարեցվեն այդ ստուգանքները, միշտ կունենանք նոր կանոնակարգ։ Մենք զինադատար ենք ուզում, մեր վրա պատերազմը հայտարարած։ 3 ամսում աշխատանքային խումբը 5 նիստ է գումարել ու 12 նախնական առաջարկներ ներկայացրել։ Խմբում ընդգրկված են եղել պետական մարմիններից ու հասարակական կազմակերպություններից։ Հա, այո, ինչ որ մի բան արվել է, էական որոշ փոփոխություններ արվել։ Աքիլես վարորդների իրավունքների պաշտպանության կենտրոն ՀԿ-ի նախագահ Էդուարդ Հովանեսյանը օրենսդրական փոփոխությունների 4 առաջարկները ներկայացրել։ 2-ը հույժ կարևոր հարցերի են վերաբերում։ Եթե անձամբ վարորդը չի ստանում տուգանքի մասին որոշումը, ապա դա չի կարող համարվել պատշաստանություն։ Հակասահմանադրական է տուգանքի բազմապատկման դեպքում վարորդին դատական պաշտպանությունից զրկելն ու որոշումը միանգամից ՀԿ-ը ուղարկելը։ Ցավոք, այս կետ ընդգրկված չի առաջարկությունների նախնական փաթեթում։ Տեսեք, հարկադիրում ինչա կատարվում։ Տասնյակ հազարավոր հիմա մարդիկ կան, որոնք ունեն երևի 100 հազարավոր արդեն եռապատկված, հնգապատկված ստուգանքներ, միլիոն, անգամ մի քանի միլիոն դրամի ստուգանքներ էլ ունեն։ Ինչան է այդ մարդը, եթե չունի 20 հազարը վճարելու այդ տվյալ պահին, ասում է հետո կվճարեմ, և հետո այդ գլուխը թե ծանրաբեռնված է 1000 ու մի բանով ընտանիքը ոնց պահի, և հետո դառնում է 100,000։ Ոստիկանության առաջարկությամբ տուգանքներն առաջիկայում կկրկնապատկվեն և կերապատկվեն, բայց ոչ ավելին։ Որոշ իրավախախտումների համար անգամ պատժի խստացում է նախատեսվում։ Վարչապետին արդեն ներկայացվել է վարչական իրավախախտումների մասին Հայաստանի օրենքում առաջարկվող փոփոխությունները։ Նա էլ հանձնարարել է համապատասխան գերատեսչությունների ղեկավարներին նրա մշակել առաջարկվող փոփոխությունները և օրինագծի վերջնական տարբերակը ներկայացնել կառավարության առաջիկա նիստի հաստատմանը։ Հակառակ կառավարության քայլերին դուրս մեր գրպանից նախաձեռնությունը պահանջում է իրավասու մարմիններին վերացնել կարմիր գծերը, 5 անգամ կրճատել տեսախցիկների և արագաչափերի տուգանքները, մինչև այժմ գրանցված տուգանքների վրա եկած տույժերի նկատմամբ հայտարարել համաներում, դադարեցնել բոլոր տեսակի տուգանքները մինչև նոր կանոնակարգերի հաստատվելը։ Մենք ոչ թե խնդրում ենք կոմպրոմիսի գնալ, այլ պահանջում ենք, եթե որևիցե մի բան անում են, իրանք պարտավոր են, իրանք մեր համար են ծառայում, ու թող ծառայեն արժանվում ու բաց ու թափանցիկ, որ մենք տենանք, ոչ թե նստեն մի հատ մուտանկյունում, որոշեն այտենց լավ է։ Պահանջները չբավարարվելու դեպքում վարորդները խոստանում են քաղաքացիական անհնազանդության դիմել։ Ահա այն ճանաչել իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։